Որչն եւ բարի գալուստ այն հիտ աղաբար իմ ծրուցակիցը 파ստաբան միջազգային իրավունքի մասնագետ Արաք Ղազարյանն է ու մենք կխոսենք դաչինի միջազգի փակման ավել ճիշտ միջազգային իրավական մեխանիզմների մասին նախքան հարցազրույցը ես ձեզ առաջարկում եմ դեմ աջակցել civl net-ին ցանկության դեպքում աջակցությունը կարող է ուղղել civil net-ի կայքում համապատասխան donate կոճակի միջոցով Հայաստանից եւ Արտերկրից։ Պարոն Ղազարյան, շնորհակալություն որ ժամանակ դդքի եք allocation։ Արդեն բավականին երկար ժամանակ Լաչինի միջանցքը փակ է եւ այս ընթացքում եղավ մասնավորապես մարդու իրավունքների եվրոպական դատարանի միջանկյալ որոշումը և դատարանը ոնց որ երկու հայաստանի երկու պաշնջներից մեկը բավարարեց վերաբերում էր նրան որ հիվանդանոցային պայմանները այն մարդիկ, որոնք կարիք ունեն արակ բուժ հետազոտության ու ծնունդյան եւ այդ ճանապարի փակ լինելու հանգամանքից խանգարում է թույլ տան ադրբեջանցիներ անցնել նաեւ այն մարդկանց որոնք շատված պայմաններում են հայտնվել ճանապարի mass-ով բայց մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը շարունակում է փակողել ճանապարը։ Եվ այստեղ այլ հարց է գալիս, քանի որ միջազգային իրավunքում չկա հարկադրանքի վերպետական ինստիտուտներ։ Այս որոշումները շատ հաճախ մնում են առանց հետևանք։ Ինչ անել, որովհետև նույնը տեղի չունենա այս դեպքում։ Դե, համաձայն չեմ, որ մնում են առանց հետևանք ը երբեմն ժամանակ է պետք որ որոշումները կատարվեն, բայց որոշումները իրենց ազդեցությունը սկսում են ուննել հենց հրաπαրական փահից այդ ազդեցությունը այս փահին էլ կա, սակայն մենք դեռ արդյունքները դեռ չենք տեսնում, բայց գործընթացները սկսված են։ Նախ որոշում պետք է լայն մեկնաբանել։ ՄԵԴ-ը նշել է, բխում է ՄԵԴ-ի ասացից, եւ եթե դա տեղավորենք կանոն 39-ի կոնտեքստում, ցանկացած անձ, ով հরতաբ խնդիր ունի եւ նրան պետք է տեղաշարժվել, այդ անձին պետք է թույլ տալ անցնել։ Բնականաբար դա վերաբերում նաեւ ցանկացած անձի, ով ուզում է տեղաշարժվել ընդհանրապես։ Ա- ուղղակի ավելին մեդը չէր կարող առաջում ասել, որտեղ որոշման բնույթն է այդպեսին։ Դա վերաբերում այն հরতաբ իրավիճակներին, երբ որ կյանքի եւ մարմնի խնդիր է դրված կամ ընդհանրապես, ինչպես մեդն է ասում, անդառնալի հետևանք կարող է ունենալ մեծ չի մասնավորանում կյանքի վրա, թե առողջական վիճակի մասին, այլ ցանկացած իրավիճակում։ Սա եթե մենք իրավական կոնտեքստով նայենք, եթե նայեն քաղաքական բաղադրիչով, սա իմ կարծիքով միջեւ մամի եդիկաացած ամենակարևոր որոշումներ, թեև միջանկյալ միջոցի վերաբերյալը, թեև ըստեյության կայացված դատական ակտը, թեև 4 ներկայացված դիումներից չորրորդով է, բայց ին վերլուծանք ամենակարևոր դատական ակտն է, որտեղ այս դատական ակտում ըստ էության միედაը պատրեց կամ ավելի շուտ ասենք բացահայտեց մի քանի խողարկված օրակարքեր։ Մասնավորապես, մասնավորապես այն որ այդ ցուցարանները մասնավոր անձինք են, իրականում միედაը հաստատել է, թե ոչ նույնիսկ եթե դուք այդպես եք նրանց կոչում, նրանք իրականում պետական ցորցակալներն են, թեև փաստաթուղթ այդ դրա վերաբերալ ցույց չեն, դու եք ներկանում որպես ՀԿ-ից երկրորդ միედაը ՏԵՎ-ը ասաց, որ ճանապարհի հատվածում վիճելի հարց կա, թե ով է վերահսկում, այդուհանդերձ նշեց, որ Ադրբեջանը տվյալ հատվածը ենթադրենք այդ 100 մետրը կամ 50 մետրը վերահսկում, հետևաբար Ադրբեջանն է պարտավորը դա ցածել։ Եվ ինք շատ շատ հետաքրիր էր, որ Հայաստանը ներկայացրել էր այս դիվանա չորրորդ գանգատի կոնտեքստում, այնպես ինչպես Մակի Անվտանգության խորհուրդը հարցը քննարկել էր սեպտեմբերի 13-ին՝ իրավիճակի այսքան ռազմական հակամարտության կոնտեքստում։ Այնտեղ էլ այս գաղտը ներկայացրել էր Հայաստանը հենց 20 թվականի պատերազմական հանցագործությունների կոնտեքստում։ Եմի է də հենց այդպես էլ անդրադարձավ այդ հարցին եւ Ադրբեջանի վրա դրեց բարտաւորություն։ Այստեղից արդեն եթե այս բլոկադան շարունակվի, հարցը արդեն մտնելու է ռազմական հանցագործությունների նո մարթուիրանքի բաղադրիչով իհարկե որովհետեւ ՄիԱդը նույնիսկ եթե քննում է ռազմական հացագործներ կամ ավելի լայն ասած պատերազմական հացագործներ, որոնք միջազգային հացագործներ են, միևնույն է ՄիԱդ դրան անդրադառնալու է մարթուիրանքի բաղադրիչով։ Դա, բայց դա ոչ միքեր չի նվազեցնում որոշման կարևորությունը, բայց եթե այս բլոկադան շարունակվի, արդեն Հայաստանը կարող է բացել բաց խոսել, որ Ադրբեջանը օգտագործում է բլոկադան որպես պատերազմի մեթոդ ինչպես օրինակ, ասենք Սարայեվոյում, եւ այդ դեպքում արդեն միջազգային հումանիտար իրավունքի սովորութային նորմերը, կոնկրետ արդեն նորմեր կան, որոնք կարող են գործել, եթե իրավիճակը ելավելի լարվի։ Այսինքն, հարցը տեղափոխվում է ոչ միայն մարդ իրավունքի բաղադրիչի ներքո, այլ տեղափոխում է նաեւ ապատերազմական հանցագործների միջազգային հումանիտար իրավունքի դաշտ։ Սա միայն սկիզբն է իհարկե, եթե հասար։ Եվ դա կարող է դրդել Ադրբեջանը որսնա ճանապարհը բացի։ ըհը Որպես արդյոք կարող է, եթե այդ այդ իրավիճակ ունենան, գեթե մի իրավիճակ ունեն երբ բացի ճանապարհը։ Արդյոք կարող է ça լավ նախադրյալ լինել, լավ հիմք լինել, որբիսի հետագայում նմանաբնութ սադրանքները տեղի չունեն։ Իհարկե, մենք պետք է մտածենք ոչ միայն ճանապարհը բացելու մասին, որ առաջին վերաբերում է այն մարդկանց ու իրանքները խախտել։ Այլև թե ինչպես մենք օգտվենք այս իրավիճակից ը պետք է ռեսուրսներ եւ այդ ռեսուրսները իհարկե կիրառում ենք, շարունակականը ասում ենք պետք է, պետք է, բայց իրականում շատ գործընթացներ արվում են։ Տեսեք, Ադրբեջանը քննիրը փորձում է ներկայացնել ընդհանրապես այս առումով, այն առումով, որ ինքը ունի ներքին կոնֆլիկտ, որ իր տարածքում կան անօրենական զինված ստորաբաժանումներ, դա Ղարաբաղի բանակի մասն է խոսքը, որոնք շարունակական հարձակվում են իրենց գյուղեր ու քաղաքների վրա եվրոպական դատարանն էլ հենց Ա, հայաստանի ներկայացած չորրորդ գանգատի կոնտեքստում նշեց որ ճանապարը փակ է եւ ճանապարը պետք է բացի ստացվում է այս գանգատը այսպես թե այնպես հակազդելու է ադրբեջանի այդ մոտեցմանը որ ինքը ունի ներքին կոնֆլիկտ եւ ուզում է ուժ կիրառել որտեղ դրան հայաստանը հակաճշրրել է բլոկադայի գաղափարը որ ապաստեն դուք բլոկադա եք Իրականացնում օրենքի խախտումը, որովթե մայրուղի եք փակել, իսկ մայրուղին փակելը դա միանշանակ օրենքի խախտում է, դա միջազգային իրավունքի խախտում է, դա, դա Մարդու իրավական դատարանի նախադեպային իրավունքով կայուն հաստատված դիրքորոշում է։ Հետևաբար, եթե միշտ մա դուք չեք ցածում ճանապարհը, նշանակում է իսկապես բլոկադան օգտագործում եք որպես պատերազմ մեթոդ։ Ուզում եք սովաման անել քաղաքացին, ես դա արդեն միջազգային հումանիտար իրավունքի խախտում է։ Այսինքն մեկտեղում են մարդու իրավունքը եւ հումանիտար իրավունքի առարկան եւ դրանք հակակշիռեն կազմելու ադրբեջանի այն թեզին, ենթադրա ենթադրաբար կեղծ թեզին, թե իբր թե իր երկում գործում են զինված ստորաբաժանումներ, որոնք հարτσակում են մեր գյուղերին։ Ընդհանրապես այդ զինված ստորաբաժանումները կոչված են պաշտպանելու 120.000 մարդկանցից բախկացած համայնքին, իսկ այդ համանքը արդեն իր անկախությունը վաղոս դեռ 91 թվականին հայտարարել է։ Ահա մենք կտեսնենք, թե դեպքերը դեպի ուր կարող են զարգանալ։ Այսինքն այն ինչ որ Ադրբեջանըանում է, ի վերջո օգտագործվելու է նրա դեմ։ Եթե Ադրբեջանը շարունակի ճանապարհ փակնել, որը որը իրավաբանորեն իր համար ճահիճ է, որը դեթե տեսեք միջև Ադրբեջանը դեռ որևէ կոնկրետ փաստակցի ներկայացրել, թե ինչու է փակել ճանապարհը։ Նա անթարապես շրջանցում ասելով որ ես չեմ փակել ճանապարհը ռուսներն են փակել կամ էլ բնապահը դա էլ չի ասում ասում է ռուսներ եվրոպական դատանը ըստ մամուլի հաղորդակցության չի էլ նշել որ բնապահ պաններ ինքը չուզում է մտնել փաստարկման դաշտ ինքը ուզում է շրջանցել իրաբանորեն հենց ընդունելության հարցի այդ կարճելը որ դա մենք չենք դա ռուսաստանն է բայց եվրոպական դատանը չընդունեց այս էլ հերթական թեզներ կներկնները կեղծ օրակարգներ որ եվրոպական դատանը պատրեց օստես որոշումը ինը շատ 3 կետերով շատ ազնվ կարևոր է կարևորը հիմա մնում է դրա վրա արդեն կառուցել եւ առաջ տանել հետագա փաստարկները եւ շատ ցանկաց կլինի ադրբեջանի հետագա քայլերից այդ նախարարների կոմիտե դիմելու պահը նախարարների կոմիտեն դա այսպես կոչված ռեզերվային տարբերակ, թե բնականաբար հայաստանը parb beraber օրերի ընթացքում ներկայացնել է ինֆորմացիա որովհետեւ արդեն նախարարների կոմիտեն վարույթ հաստատ obacillus որովհետեւ Կանոն 39-ով որոշումը կասում նախարների կոմիտեին հարուցում է վալուտ։ Եվ մեննո՞ւմ է Հայաստանի Հանրապետությունը շարունակաբար ներկայացնելու փաստը շարունակական խախտումների վերաբերան։ Եվ մի մոռացեք, որ այս, այս ա, միջանկյալ որոշմանը գից արդեն հիմնական գանգատն է գանկատի քննություն է շարունակ որը հետագա է տարիների հարց։ Այո, այստեղ միայն քննարկվել է թե ճանապարհ փակելը օրինական է, ոչ միանշանակ անօրինական է, կրկնում եմ ճանապարհը փակել փակելու նպատակով դա բացարձակապես արգելված մոտեցում է եւ ոչ մի բնապահպան չի կարող ոչ մի իրավաչա պատժար մերել մայրուղին փակելու համար։ Դա եվրոպական ես ցիտեցի եվրոպական դատան։ Բայց եթե մի այտի ողջམ་ալ տեսանկյունից նայենք, եթե Ադրբեջանի վերջchop կատարի պահանջները, կստացվի հետևյալ իրավիճակը. ադրբեջանական Իշխանություն այսպես կոչված այդ էկո բնապահպանողների միջոցով ողնում է, որ հիվանդ անձինք մարդիկ, որոնք մնացել են առանց հարազատների, այսինքն հարազատներ մյուս կողմում են։ Թողնում է այդ մուտքն ու ելքը, բայց կսկսի արկել Բեռների կամ այլ ցնդամնթերքի տեղափոխումը։ Այս ուքսը չի կարող ավելի բաց հետևանքներ։ Դե ասեք որոշումը այնտեղ press release-ում երկու արտահայտություն կա, մեկը մարդիկ, ովքեր հրտապ կարիք ունեն, և մարդիկ, ովքեր լրրվել են ճանապարհին։ Ճանապարհին կարող են լրրվել բոլորը։ Դա է պատճառը, որ բարոն Կիրակոսյանը նշեց ու ցանկացած անց կարող է ըստեյցյան հետևելով այդ դատական ակտին գնալ եւ իրավունք չունի նրա ճանապարհը փակել, որովհետեւ ճանապարհին լրված ցանկացած ունի կարիք գնալ, եւ դա տեղաշարժի ազատության իրավունքն է։ Բայց դա արդեն իրավունքի մասին հարցը բաղադրիչն է, որը տարիներ հետո դեռ մի է դքնելու է։ Բայց այս վիճակը որքան խորանա, այնքան Ադրբեջանը չի ունենա իրավական ռեսուրս եւ ոչ էլ քաղաքական ռեսուրս, ինչ որ բան հօրենի դրա դեմ, որովհետեւ ավելի ավելի ցանկանալուի է այն գաղափարը, որ սա փաստորեն բլոկադա է։ Այս բլոկադան արմենի շնպատակով, արմեսով ամառության նպատակով։ Սա արդեն միջազգային հացագործություն է ըստ Ժնևի կոնվենցիաների, որովհետև հենց Ադրբեջանը ինքն է վերել այդ կոնտեքստը, որ այս հակամարտությունը զինված հակամարտություն է։ Եվ մենք այդ այդ ու և մենք հենց արգումենտները հենց այդ կոնտեքստում էլ ներկայացնում ենք։ 4-րդ գանգատը, որը ներկայացվել է, որի ներքո ներկայացվել է այս ներ դումը հես ներկայացվել է պատերազմական կամ զինված հակամարտության կոնտեքստում եւ այդ կոնտեքստը շարունակվում է նոր բաղադրիչով՝ բլոկադա, բլոկադա միջազգային հանցագործություն է։ Եվ հետակիր է գործնականում հասկանալ ո՞նց է միը դեր վերահսկելու, այսինքն կողմեն են տեղեկացնել որովհետեւ, տեսեք, մի կողմում ռուս խախապահն է կանգնած, որը չի թողնում, որովհետեւ այնտեղ ադրբեջանցի այդ բնապահպաններն են եւ ադրբեջանցի բնապահպանները։ Ինչ մեթոդներով եմ ի դա հասկանալու, որ օրինակ ադրբեջանցիները ինչ որ տեսան են հրաπαկում ըստ որի անցել են, դա այդպես չի գալիս։ Մեդը նախ եւ առաջ օգտվում է կողմերի ներգրավված փաստարկներից եւ այնտեղ վելյուցում է ապաց իր կանոններով, այդ կանոններում մեծ բաղադրիչը ինքնադրությունը, փաստերի առատությունից միա դը բախեսնում եմ մտահանգում մտահանգում է ինքնին ապացույց է սա ողակյա ապացման տեխնիկայից ներկայացրեցի այսինքն նույնիսկ եթե ադրբեջանը ներկայացնի ապացույց ասենք բնապահպաններ եւ որ ասենք այսինչ անձեր արպես բնապահպանը միա դը կոնտեքստից բխեցտեմ եսը անում կոնտեքստը արդեն բոլորին པարզ է նույնիսկ անվտանգության խորհրդում մաքի մեծ մասը հենց իրենց խոսքը ուղում էին ադրբեջանն այսինքն բարձր է པարզ է որ ադրբեջանն է փակել ճանապարհը որը անօրինական է, որը պետք է բացի, որտեղ ըստ ՄԱԿ-ի կոնտեքստի ճանապարհի փակումը ոչ միայն մարդու իրավունքը խախտում է հանգեստում, այլև տարածաշրջանում վտանգ է ստեղծում, ապա դրազմական վիճակ է ստեղծում։ Ինձ որ միède ունի բազմաթիվ գործիքներ, միède ունի նաև չի մորոնակ փաստաբակ առաքելության, իրականացնելու իրավունք ունի, միède նաև իրավունք ունի օգտվել այլ աղբյուրներից, ասենք, միջազգային տարբեր կազմակերպությունների զեկույցներից, ներպետական, ասենք, մարդիրանքների պաշտպանության զբաղով ՀԿ-ներից դա է կարը պատճառը որ շատ կարևոր է որ հկները բարբերական զեկույցներ ներկայացնեն ըստ նաև օմբուդսմենի գրասենյակը որովհետև համարվում է որ այս կազմակերպները չեզոք են իսկ չեզոք գողմի ներկայացած փաստերը ապացույտները դրանք վստահության մեծ հաթկանիշում են եւ մեդ օկտոբեր այնպես որ այստեղ խնդիր չեմ տեսնում փաստահավաքություն անելու տեսանկյունից խնդիր ես չեմ տեսնում եւ նկատի ունեցեք այս գանգատը ռեկորդային որը ընդհացքում բավարարված է։ Այսինքն հսովաբար մի է դա, ես ինքս կանոն 39-ով մի քանի այդպեսի գործ եմ շահել եւ միայն մեկ դեպքում էր որ 48 ժամը որոշում կայացրել։ Մի է դա արտահանձնման գործ ընդհացը, երբ Հայաստանը պատրաստուն է արտահանձնել։ Իսկ մնացած դեպքերում առողջական ծանր վիճակի մասն է, եւ ես ունեցել եմ իրավիճակ, երբ որ տեվել է մոտարապես 7 օր եւ ունեցել եմ վիճակ, երբ տեվել է 3 ամիս 30-ն կանոնով ընդհացակարգը։ Այստեղ միջպետական գանգատուն, որը շատ պատասխանատու կայլը։ Միերը որոշումը կասցնի օրերի ընթացքում, այնպես որ պետք է եմ եմ, եմ եմ, դա էլ գնահատել։ Էինք բացառիկ որոշումը իր կարևորությունը եւ պետք է մենք որքան ուժեղ է կոնտեքստը, ոչ միայն կոնտեքստը ներկայացնել, այլə որքան ուժեղ կայացած համապարփակ է կոնտեքստը, այսինքն այն որ Ադրբեջանն է փակել, այն որ դրանք բնապահպաններ չեն, այն որ նրանք չեն ներկայացնում բնապահպանական, այլ քաղաքական խնդիրներ և այն որ ռուսները այնտեղ չեն վերاسկսում փոքրի, այդ փոքրիկ կտորը ալաբաջանստը։ Այնքան պետք է ուժեղ կոնտեքստը լինի, որ ՄԵԴ-ը մի, մի քանի օրվա ընթացքում պատասխան խնդրում վերցնելու վրա։ Լավ հասկանալու իր որոշման հեր առնկաններ եւ ազդեցությունը, ըստ առթիցի մեջ գտնվող գործընթացների վրա, որ ՄԵԴ-ը նման որոշում կայացնի։ Դուք հիշատակեցիք Մաքի ամտանցության խորհրդի մեր հայտուկ այդ նիստը որի ընթացքում ամտանակցիան խորհրդի անդամները ադրբեջանից պահանջեցին ապա շջապակել լաչինի միջեզը կամ նրանցից գերակշիռ մասը կարծես ռուսաստանն է բավականին չեզոք էր ընդդերծել որ ու ինչեւ է ըստ ձեզ ինչու՞ հայաստանը բանաձևի նախագիթ չէ նայկա այդ շրջան ամտանակցիան խորհրդին որովհետեւ այն լինի ոչ թե ան առանձին անդամների հայտարություն այլ ընդհանուր խորհրդի ընդհանուր դիկորոշում Դժվարանում եմ ասել, որովհետեւ Միքշել պետք է ներսի խոանոցը լավ իմանալ, բայց որքան հասկանում եմ հաշվարկը կատարվել թե որքան հավանական է որ ընդհանրապես օրակարգում հարցը կմտնի օրակարգ, որովհետեւ օրակարգ մտցնելն էլ հարցը մի ամբողջ կոնսենսուսի իմաստ վրա կարծեմ քվեարկության առարկա եւ կարող է ընդհանրապես օրակարգ չմտնել։ Շատ հավանական է թե Հայաստանը ծեր ասած կերպով հարցը ներկայացնել, նույնիսկ օրակարգ հարցը չմտներ։ Բայց այն կոնտեքստովoverline ներկայացված, այսինքն բլոկադա մարդու իրանքի կոպիտ խախտում 120.000 բնակիչների քյանքի առողջության խնդիր, այդու նաև մարտիկ, որոնց քյանքը իրական վտանգի տակ է, այս կոնտեքստով անդամացիան խորհուրդն անք անք պետք է որ աշխատեր, մանավանդ հաշվի առնելով որ եվրոպական դատանը արդեն վարույթը բավականին հաջող ընթացք է ստացել։ Ինչտու նա հաշվարկ է կատարվել, որ այս կոնտեքստով ավելի հավանական է որ օրակարք կընդգրկվի, եթե իշխում եք մի քանի օր տարբերությունը եղավ, երբ որ առաջին անգամ լուր գնաց որ քննվելու է գործը, ամբուտанցիան խորհրդում եւ հետո արդեն օրակարքում մենք տեսանք որ արդեն հարցը կա։ Այս ստերեոտիպ այստեղ ինչ-ինչ աշխատանքներ են արվել, ես գիտեմ որ օրակարքում ընդգրկելը բավականին մեծ աշխատանք է պահանջում, եւ Yerevan-ով եւ Cherevatsov։ Ի վերջո այս երկու դեպքերով է հետևանքները, եթե չլինեն թեกուս ոչ մինչեւ տարեվերջ ինչ կարող է անել հայաստանը հայաստանը դե նախև առաջ իրավական դաշտում պետք է շարունակի աշխատել եւ հարցը նորից բերի մակեան վտանգության խորհուրդ եւ ավելի ավելի շեշտը դնի այն հանգամանքի վրա որ սա բլոկադա է որը պատերազմի գործիք է եւ որևէ կապ չունի բնապահպանության հետ եւ հայաստանը արդեն ունի իր դրոշումը Իսկ մեդի որոշումը դա պատմական փաստ է, անհերքելի, դա վերջնական դատական ակտ է, իսկ դատական ակտը արդեն հաստատված փաստ է։ Հետեւաբար հիմնվելով մեդի այդ եզ եզրակացության վրա քաղաքական դաշտում ավելի ավելի առաջ տանի այն, որ գուցե Սարայեվոյի դեպքից հետո սա երկրորդ դեպքն է Եվրոպայում, երբ որ մի ամբողջ քաղաք կամ մի ամբողջ համայնք 120.000 բլոկադայի տակ է հայտնվել եւ դա արվում է Ա, որպես патриազմի գործիք եւ մենք չէ որ ասում ենք պատերազմի ընթանում, են Ադրբեջանն է որ ասում է այտեղ պատերազմի ընթանում, փորձում են ներկայացնել որ ինքը ներքին կոնֆլիկտ ունի այդ 120.000 բնակիչների հետ։ Ոստի այս կոնտեքստից, որ Ադրբեջանն է առաջարկը, մենք պետք է օգտվենք հարցը տանելով որպես միջազգային անձագործության, միջազգային հումանիտար իրավունքի ᱥովորութային նորմերի, կրկնում եմ, 4 նորմեր կան, որ դա ցարխավորում են հարցը նաև այդ դաշտ տանելով իհարկե ողելով նաև մարտիրոսի բաղադրիչը իսկ մնացածը արդեն դիվանագետների քաղաքական գործիչների գործն է ես այս ոլորտում չեմ աշխատում բայց այնտեղ հիմնվելով այս պատմական փաստերի վրա այդ հարցերը պետք է araştանալ այդ ուղղությամբ Ահա Ձեր մեր իշխանությունը մասնապես վարչապետը մի քանի անգամ խորթանական մեծամասնությունը օգտագործում են երկու տերմին՝ ցեղասպանություն եւ էթնիկ զտումներ։ Այս խոսքում ասում են Ադրբեջան այդ դա է հետապնդում։ Դուք նշեցիք, որ պատերազմի գործիք որպես կարելի է դիտարկել։ Ինչն է ճիշտ դիվերս, ինչ խնովը միջազգային հանունության համար ընկալելի ընդունելի ցեղասպանություն, էթնիկ զտումներ հասկացությունները ახ, վարչապետից առաջ արդեն առնվազն մեկ մասնագիտական մարմին այդ կարծիքը հանձնել էր, հայտնել է։ Երկրորդ դե, եկեք դատենք հետեւյալ կերպ. եթե կա բլոկադա եւ բլոկադայի նպատակն է Թ <li> <li>Թ <li>որպեսի մտնեն տվյալ տարածք, եւ արդեն parze որ բնապահպանական խնդիրներ չեն հետեւում, որն է դրա նպատակը մենք կրկին կոնտեքստից ենք օգտվում։ Կոնտեքստը Ադրբեջանը ներկայացրել է, որ ունի ներքին կոնֆլիկտ եւ ինքը իրավունք ունի ռազմական ուժ կիրառելու։ Այսինքն Ադրբեջանը դա ներկայացնում է որպես Ա, ռազմական ուժ կիրառելու նախապայման։ Հիմա որն է ռազմական ուժ կիրառելու նպատակը, որպեսզի գravy ինչ-որ ռազմական առավելություն ստանա, բայց այնտեղ ռազմական օբյեկտ չկա։ Նշանակում է միակ ողջամիտ բացատրությունը դա էթնիկ զտումն է, այսինքն ստիպի, որ բնակիչները լքեն այդ տարածքը մանան որ իրենց պաշտպան դրանցին հենց այդպես էլ տարիներ շարունակ հայտարել են այդ մասին իսկ իրենց ասած ապօրինի զինված խմբավորումները դա ոնց հասկանում եմ միջազգային դա ռիթ է ռիթ է ոչ միայն այլև տեսեք ամեն օր լուրեր է տարածվում թե Ղարաբաղի զինված ուժերը գնդակոծելն ադրբեջանի դիրքերը հետո նաև անվտանգության խորհուրդը ներկայացրել որ հայաստանը իր զորքերը ամբորցիゃմ չի անել։ Սա նպատակ է ցույց տալ, որ Ղարաբաղի բանակը դրանք անկանոն զինված խմբավորումներ են, որոնք շարունակ հարձակվում են իրենց բնակիչների վրա, այդ միջազգային իրավունքի տեսանկին սա ներքին կոնֆլիկտի բաղադրիչ է, որով իրավունք է ստանում ինքնապաշտպանության նպատակով ուժ կիրառել ա թե վ կա նաև մաքի կառնադրության ཐարու գավաթը որ պետք է խնդիրները բայց պետությունների միջև լուծել խաղ ճանապարով։ Ոստի սա որակ է որ ադրբեջանը առաջարկում է, սա պատրվակ է որ ադրբեջանը առաջարկում է, եւ ես էլ մեզ դիտելով այդ օրակարգում ռազմական հակամարտության ներկայացումը մեր հակափաստարկը որ դու չես կարող բլոկադան օգտագործել ռազմական հակամարտության մեջ բլոկադան դա անօրինական պատերազմի մեթոդ է։ Դրանից բխող բոլոր հետևանքներով հետևանքներն մարդու իրավունքների խախտումներն այդու նաև ցեղասպանություն, որտեղ էթնիկ զտումը դա ցեղասպանություն է։ Անտարբես ռասիզմը, էթնիկ զտումը գալիս է ռասիզմից, իսկ ռասիզմը դա ցեղասպանության շարժիչ ուժն է, դա գաղափարն է, որով իրականացում է ռասիզմը։ Տեսեք, Դուրքյան միջև մենք ասում են որ 15 թվականը դա ցեղասպանություն չէր, այլ տեղահանում։ Փորձելով ներկայացնել, որ զինվաց հակամարտուն կար 15 թվականի առաջին համաշխարհային պատերազմը եւ մարդկանց տեղահանել են անվտանգության եւ իրենց անվտանգության եւ Թուրքիա անվտանգության նկատառումներով։ Բայց ապացները ցույց են տալիս, որ մարդկանց տեղանում են զուտ նրանց հայ լինելու հատկանիշով։ Իս դա արդեն ռասիզմ է, դա ցեղասպանություն է։ Հիմա նույնն էլ այստեղ ապացում։ Ի՞նչ կա, ռազմական հarabելության հասնել որևէ լեգիտիմ նպատակ Ադրբեջանի համար բլոկադա անելու, նշանակում է բլոկադայի նպատակն է էթնիկ զտումը կառանկ ընդհանուր եզրահանգել որ մարդու իրավունքն է եվրոպական դատանը մաքի ամտանացի խորհուրդը վերացան ինչ որ այս հարցով քաղաքականությունից մենք գիտենք որ ռուս-ուկրաինական պատերազմը բերել է նաև այլ հետévénանքներ քաղաքական հետévénանքներ միաժամանակ գիտենք որ Լեռնային Ղարաբաղը ռուս խաղապահների դիազերության գոտում է mm -hmm. բայց ինչպես դուք էլ ասացիք ադրբեջանցիները փորձում էին ռուսների վրա բարթել իրավիճակը բայց փաստացի մի հետը այդ ճանապարհով չգնաց այսինքն այս մասով մենք կարող ենք եզրակացություն անել որ քաղաքականությունը ազդեցություն չունեցավ այո դա միգուցե պետք է ստիպած ուրախանանք նման դեպքերը որ այդ դեպքում քաղաքականությունը ազդեցություն չունեցավ մյուս կողմից այնքան աղաղակող են փաստերը Այնքան առ իրավույթ է, որ Միեդը նույնիսկ չհամարցակվեց որևէ այլ որոշում կայ إس օնայք Մերջեր T30-ն գանգատը, Canon 30-ն գանգատը, որտեղ այս գանգատի չափանիշները շատ բարձր են եւ դրան շատ դժվար է հասնել։ Նույնիսկ եթե փաստերը մի փոքր վիճելի են, Միեդը նախընտրում է Մերջեր դիոմը։ Ուղղակի Հայաստանին հաջողվել է այնպիսի կոնտեքստ ստեղծել Միեդում և հաջորդ նախարների կոմիտենը, որ մի՛ է դա արդեն հետևում է ստեղծված կոնտեքստին։ Օրինակ, երբ որ 2016 թվականին անատական խմբերի կոմիտեներ ակտիվ էին գանգատները, կամ երբ որ 10 թվականին առանձին անհատների կոմիտեներ ակտիվ էին դյումներ, այդ կոնտեքստը չկա։ Եվ շատ դժվար էր կոնկրետ չափանիշներ հաղթարել նույնիսկ 16 թվականին։ 22 թվականին շատ ավելի հեշտ է, որտեղ այդ կոնտեքստը արդեն ստեղծվել է, կոնտեքստը այն է որ Ադրբեջանը շարունակ հարցակում է Հայաստանի հայերի հայկական գյուղերի եւ Հայաստանի վրա։ Սա կոնտեքստն է, որի մասին པարզ փաստերի շարադրանքում չի գրվում։ Բայց այսօր, երբ որ ռասիզմը հեշտությամբ արդեն եվրոպական դատանում անցնում է, դա շնորհիվ այդ ազգերուն կատարված աշխատանքի, ինչպես նաեւ ոչ միայն եվրո դատանում, այլև հենց ետոս վերցնենք այլ հազնա ժողովներում, այլ մարմիններում եվրոպական, որտեղ նույնպես աշխատանքի կատարվել։ Դա է պատճառը, որ այսօր նոնի սկզբը ընթացքում եվրոպական դատան արդեն կարող է որոշում կայացնել, վստահալինելով, որ ինքը չի սխալվելու։ Շատ բարի։ Եվ վերջին հարցը պարոն Ղազարյան, որը չի վերաբերում Լաչինի միջանցքի փակենելու հանգամանքին, բայց Արցախին է վերաբերում, չգիտեմ, ինչքանով դեղակ եք ադրբեջանական վերահսկողության տակ հայտնված փոքր հեկերի ռեկավարները ներդրողները արբիտրաժային վարույթ են նախաձեռնել Բաքվի դեմ։ Իսկ ցեզ ինչքանով ça կարող է արդյունավետ լինի Արցախի ամ։ Ես ներկայացել եմ մի քանի գանգատներ իմ ցուցընկերոջ հետ, Արամ Մորբելյանի հետ, եվրոպական դատարան, մի քանի հեկերի եւ նաեւ Կատարո գինոգործանի տնօրենների կողմից դիումները, Դի դիումները գիտենք որ երկար ընթաց կունենալու։ Ահա հիմա սա այլ entrank-ի արբիտրաժային դատարան։ Հիմա մենք պետք է մտածենք, մենք շարունակելու ենք եվրոպական դատանե ուղությամ դատան գնալ, թե միգուցե մենք գործերը տեղափոխենք իհարկե դիվմատների համաձայնությամբ արբիտրաժ դատարան։ Այստենք երկուսն էլ կարող են արդյունավետնել, նայես նայես թե դիվմատները ինչ նպատակ են հետապնդում։ Արբիտրաժ դատարանից արձագանքը կարող է շատ ավելի շուտ գալ։ Եվ առավել մեծ ֆինանսական պահանջներով, բայց արբիտրաժն էլ ունի իր ընտունելության բազմաթիվ չափանիշները կարևոր է որ նրանք հաղթարեն այդ ընդունելության չափանիշները։ Բոլոր դեպքերում ես կարծեմ, որ այդ հայցերը ունեն հերընեկար, բավականին լավ հերընեկար։ Եվ եթե այստեղ որոշումները ավելի շուտ կայացվեն, դրանք բնականաբար օգնելու են այն գանգատներին, որոնք եվրոպական դատարան ներկայացրել են ավելի շուտ, բայց որոշումները կայացվել են ավելի ուշ։ Իսկ չի կարող այնպեսի իրավիճակներ, որ դա ոնց որ մեդեմ պատտվի էս իր այս իրականությունը որովհետեւ ի վերջո այդ տարածքները որտեղ եղել են օրնակ այդ փոքր հեքերը ձեր նշածում ընդհակառակցաները ճույդ են որտեղ են եղել բայց այս փոքր հեքերը որտեղ որ եղել են որևէ <N -1> փաստաթղթում մասնավորապես նոյեմբերի 9-ի 10-ի փաստաթղթով չդիտարկվում որպես Ղարաբաղի մաս։ Այո, բայց դա կեղծ թեզ է, որ Ադրբեջանը փորձում է միջազգային իրավունքում ամրագրել, այնպես ինչպես Ադրբեջանը միշտ բողոքում մի է եվրոպական դատարանում, որ մի օկտագորցեք Ստեփանակերտի, ասենք ոստիկանություն, օկտագորցեք Խանքենդի ոստիկանություն։ Եվրոպական դատարանը 16 թվականից մերժում է այդ մտոչնը։ Այսինքն Երեք մարդու իրավունքը դա ունիվերսալ կատեգորիա է եւ կապչունի թե այդ տարածքը ուն միջազգային տակե գտնվել եւ կապչունի թե եթե իրավազորությունը փոխվում է։ Եթե անձին գումար են դրել եւ հանրային իրավունքի ուժով համայնքը նրանց տվել է մանդատ, որ դա ձեր սեփականությունն է, այդ մանդատը ունում է հուր ավտիան։ Նույնիսկ եթե տարածքը անստում է Ադրբեջանին։ Այնպես ինչպես օրինակ Սարգսյանները շահեցին եվրոպական դատան ու գործը, եվրոպական դատանը որոշեց, որ Սարգսյանները ունեն բնականի սեփականության իրավունք։ Սովետական Ադրբեջան 86 թվականի բնակարանային օրենքի համա վրա։ Թեև այդ որոշումը կայացնելու պային ոչ Սովետական Ադրբեջանը կար, ոչ Սովետական Ադրբեջանի բնակարանային օրենքը, բայց եղել է այդ համաձայնությունը, որը տվել է այդ մանդատը։ Նույն կերպ մտնենք հայելանման Լեռնային Ղարաբաղի տարածքին գտնվող այն ճեռնարկա տերին, ովքեր ունեցել են գույք, ովքեր այդ գույքի սեփականության մանդատը ստացել են Արցախի իշխանությունների կողմից, իհ դա համաինք է, որտեղ ապրում են 120.000 մարդ եւ հանրային իրաւունքի ուժով ստացել են այդ մանդատը եւ վստահալինելով որ մանդատուն իրենք սկսել են ներդրումներ կատարել, ներդրումները եւ նրանց ֆինանսական եւ ինտելեկտուալ ներդրումները եւ աշխատուժը եւ այլև այլ։ Այս ամբողջը ստեղծում է մարդու իրավունք, որը անկասելի է, որը կոմպրոմիստների չի ենթարկվում եւ որը ցոցում է այնքան ոչ միայն այդ անձը ապրում այս երկրի վրա։ Եթե հանկարծ այդ նույն պետությունը որ ասում է, դեթե ']/այլևս այլ դուք չունեք սեփականություն, ես ազգայնացրել եմ դա, դա չի նշանակում որ այդ սեփականությունը կորում է։ Այդ սեփականությունը կա եւ վկա Սարգսյանն է դեմ Հայաստանի գործը։ Որտեղ կգտնվումնum այդ մարտիկ 2000 չեմիշում որ թվականներ, ու 10 թվականից հետո շահեցին մի գործ, որտեղ ամենակարևոր սեփականության իրավունքի սեփականության իրավունքը համարվեց ճանաչված, դեր գույություն չունեցող պետության սովետական ադրբեջանի բնակարանային օրենքով որ նույնպես գույություն չուներ։ Եվ ադրբեջանը չէր կարող առարկել դրա դեմ։ Եվ դրա հակապատկերը Չիրագովի գործը նույնպես իօկուտ ադրբեջանստերի։ Ամենից որ վերել այն թեզը եւ փորձել հրամցնել միջազգային հանրությանը, որ դրանք պատմական ադրբեջանի հողերն են, միջազգային հանրություն չի գնալու կարտեզներ բացի որոշելու թե այս թվականից այս թվականը аդրբեջանը պետություն եղել է թե ոչ կամ այնտեղ ադրբեջանի իշխանները եղել են թե ոչ նանայելը մարտու իրավունքը այս պահին գույքային իրավունք կա թե չկա ճանաչված տվյալ պայն տվյալ հանրային իշխանության կողմից եւ եթե հանրային իշխանություն կար կա համայն որը տվել այդ մանդատը այո նույնիսկ եթե դա միջազգանորեն ճանաչված սուբյեկտ չը բայց դա միջազգանորեն ճանաչված չէ բայց համայնը արդեն ինքը իրեն ճանաչում է ու ներ որոշակի պատմական, սոցիալական, մշակութային եւ էթնո ամբողջություն։ Դա արդեն համայնք է։ Նշանակում է արդեն ձևավորվում է մարտու իրավունք։ Դրանով է տարբերվում մարտու իրավունքը մնացած բոլոր լեգենդերից, որ պետության՝ պետություններ հորինում են լեգիտիմացնելու համար իրենց անօրինական քայլերը, որոնք հակասում են օրենքներին, հակասում են ազգային իրավունքի նորմերին, սովետական նորմերին եւ այլեւել այլ Ամենց որ մենք միշտ հիշենք, որ իրավազորության փոփոխությունը չի վերացնում արդյունար իրավունքը։ Եմեր բոլոր պարտադերերը, որ մի ėdում ներկայացնից գանկատները նում Ադրբեջանի, դրանք իրավական հետևանք են առաջացնելու։ Շատ լավ։ Շնորհակալ եմ հետաքրքիր աշխատության համար։ Իմ զրուցակիցը փաստաբան Միջազգային իրավունքի մասնագետ Արագազարյանն է, շնորհակալություն, որ մեզ հետ եկեց հաջողություն։